Ana Zarkov! Are you just a message? Get out! Most of the chicks are possible. I see you in the horizon. I'm not thinking I can deal Ես ու մենք անում ենք անհնարինը, ու նամանով ընդա առաշնագծում գտնվող տղաները։ Երկու արութ! Ահա! Բացացնեն 5:45-ը, դնում եք ստեղ։ Լավ է։ İnne sus uçağı İnne sus uçağı İnsakan hamanı o bir hafta kötenga sıkıntı Yüverse ya Yere gişervanit վերցրած ոստերը հետ վերել արդեն որտեղնում ենք ու պերիոդ ենք ընկնում լավ է էլի Բարք է Hangist. Gerra dek silahı dedi abi. Noro? Da weg sagt. Ha. Avtomat suat uğa kapat. Որդինելի կրվում, մեզ հետ գտնվող, նուկողներում գտնվող կանանցի, կնոջ երեք որդիներն էլ են կրվում, բայց մեր նույնա, մենք չենք ընկճվում, մենք միշտ իրանց հետ ենք, ուժեղ մնացեք, միշտ ուժեղ մնացեք, թեկուզ մի պահ մեր մասին չմտացեք, միան դուք ձեր մասին մտացեք, որպեսզի միշտ ուժեղ լինեք, մեր քաջ զինվորներ. Հակառակորդը մի քանի անգամ փորձել է խախտել սահմանը, բայց մենք բոլոր մեր միահամուր ուժերով, ինչպես միշտ հակառակորդին միշտ շպրտում ենք իրանց տեղերը։ Այս դիրքի համար շատ այլունաթափվել, ստեղել է 30 տարի առաջ, որ մեր կռիվը եղել է։ Ստեղ շատ մարդիկ են մասնակցել, շատ մարդիկ ազովել այս հողի համար, ու այսօրվա օրով մենք չենք կարող այս դիրքը հասնենք ու մեր սահմանը։ Միշտ էլ այսպես պահելու ենք, ոնց որ հիմա։ Հազա զայրատ կա տվին, որից խմբի։ Նիպսոն իմնա ուրիրեն չի, նիպսոն։ Ու ինչ տեղան ենք է տեղակի ասլը։